եւ Որդու եւ Որդու Սրբո, ամեն։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, այսօր 7-րդ կիրակին է Սուրբ Հանությունից հետո։ Հինգշաբթի օրը հայ առաքելական եկեղեցին նշեց մեր Տիրոջ եւ Փրկչի Հիսուս Քրիստոսի համբարձման Սուրբ տոնը։ Եվ այսօր կիրակին կոչվում է Ծաղկազարդի կիրակի, երկրորդ Ծաղկազարդ։ Ուրախալի տոն է մեր հայրերի կողմից սահմանվել համբարձմանը հաջորդող կիրակին, քանզի ինչպես որ Քրիստոս հանդիսավոր մուտք ունեցավ Երուսաղեմ, իր չարչարանքների խաչելությունից առաջ, Սուրբ հարությունից առաջ, այնպես էլ մեր հայրերն ասում են երկնքում մեծ ուրախություն եղավ, երբ Տերը փառավորված երկինք մտավ։ Եվ այսօր մենք էլ մեր աղոթքները միախառնում ենք հրեշտակների աղոթքներին, որոնք ուրախացած դիմավորեցին Փրկչին և արքայության ճանապարհը, երկնային հավիտենության ճանապարհը, որ Տերը հարթեց մեզ համար, նման ավետիս թողեց յուրաքանչյուրիս, ասելով, որքան մեծ է ուրախությունը երկնայինների, երբ որ մի մեղավոր դարձի է գալիս, երբ որ մի մարդ իր կյանքն է փոխում, հետևում Քրիստոսին, նրա խոսքերով ապրում, ուղարժանի է դառնում մտնելու երկնային արքայություն։ Ամեն մի մեղավորի դարձ ցնծություն է երկնքում, որովհետև ամեն մի հոգու համար է պայքարը այս կյանքում։ Եվ մենք, որ ապրում ենք մի դժվարին ժամանակաշրջանում, երբ որ ամեն կերպ չարը ուզում է փոխել մարդկային արժեքները, հոգևոր արժեքները վերածելով նյութականի, հոգևոր խաղաղությունն ու անդորությունը նյութական անկարգության և վազվզուքի, երբ որ հոգևորը գովազդվում է, բայց մարմնավորն է առաջ քաշվում, երբ որ հոգու մասին փնտրելով սկսում ենք, վերջն ավարտում ենք մեր բարեկեցության, բարօրության խնդիրները լուծելով, երբ որ Տիրոջ ճանապարհն ենք ընտրում և երբ որ մի փոքրիկ նեղություն ենք ունենում, վեր ենք ածում մեծ բողոքի Աստծո դեմ, ճանապարհ, որն ամեն մեկս անցնում ենք և պիտի անցնենք, որն արագ, որը կամաց, որը դանդաղ, բայց պիտի անցնենք այդ ճանապարհը, որովհետև նեղ է և անզուգ այն ճանապարհը, որ Քրիստոսի հետևորդներն են ընտրել և այսօր էլ ընտրում ենք մենք։ Տեսեք, Ծաղկազարդի տոնի ավետարանը կարդացինք ու կրկին անգամ հիշեցինք, որ ոչինչ չի փոխվել։ Ինչպես որ Քրիստոս մտնում էր Երուսաղեմ և աշակերտներին արդեն ասել էր, թե ինչու է գնում Երուսաղեմ, որտեղ իրեն սպասում է չարչարանք, տանջանք և մահ, հաղթական կերպով էր մտնում Երուսաղեմ։ Առանց վախի էր մտնում Երուսաղեմ, առանց վախի էր գնում դատապարտության իր ողջ անմեղության հանդերձ։ Եվ մենք մեղավորներս Տիրոջն հետևելու համար ամոթ ենք զգում, Տիրոջը հետևելու համար
ասում ենք հանկարծ մեզ չտեսնեն, որ մենք աստվածապաշտ ենք։ Հանկարծ մեկը մեզ վրա քար չգցի Քրիստոսին հավատալու համար, բայց Տերը գնում էր հաղթանակած։ Եվ գիտեք ինչն է արդարի զորությունը։ Հիսուս ցույց տվեց, երբ որ փորձեցին լռեցնել այն մարդկանց զվարճանքը սրտի, թե մի աղաղակեք, Օսաննա, Դավթի որդուն, փառք Աստծուն բարձունքներում, ահա գալիս է Թագավորը։ Ասեցին լռեցրեք նրանց, իսկ Հիսուս դարձավ եւ ասաց նրանց. Եթե երեխաները լռեն, քարերը պիտի աղաղակեն։ Հավատացնում եմ ձեզ, արդարության համար քարերն են աղաղակում։ Ամբողջ տիեզերքն է աղաղակում։ Այդ մենք չենք նկատում մեր քարացած սրտով, այդ մենք չենք տեսնում մեր կուրացած աչքերով, որովհետև այդ ուրախությունը Տիրոջը դիմավորելու, նրան մոտ գտնվելու, նրան օրհնությանը, նրա հպմանքին արժանի դառնալը մեծագույն պատիվն է մեզ մարդ արարածներից։ Հետևաբար նշանակում է, թե Աստված միջամտում է մեր կյանքի մեջ եւ այնքան զորավոր, այնքան սուրբ, որ իր նպատակն է, որ մենք էլ սրբանանք, մենք էլ զորանանք, մենք էլ արդարանանք եւ այս կերպ մտնենք արքայություն, որտեղ լինի իրապես ցնծություն սուրբերի դասի մեջ անցնելու համար, պարակցելու հրեշտակներին, երկակցելու հրեշտակներին, որոնք անվերջ փառաբանողներն են մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Սուրբ Աստված, որ մեզ սովորեցնում է սրբություն, Սուրբ Աստված, որ հզոր է եւ մեզ տալիս է այդ զորությունն իր, Սուրբ Աստված, որ անմահ է եւ մեզ արժանացնում է անմահության, եւ փառքն իրենն է, որովհետեւ ակունքը սրբության հենց ինքն է, առանց որի մենք ոչինչի հասնել չենք կարող եւ ոչինչ անել չենք կարող, ինչպես որ արդեն ասացի, թե ինչ սարսափելի, ինչպիսի հնարամիտ դաժան փորձանքներ է պատրաստել անիրավը, որպեսզի մենք հոգևորի մասին չմտածենք, որպեսզի մենք Քրիստոսի անունը չտանք, նույնիսկ եկեղեցիներում փառավորենք մարդկանց, կեղծենք մեզ, Տերը իր Սուրբ Հոգով զորացնում ու պահպանում ու առաջնորդում է իր եկեղեցին, եւ մենք հավատացյալներս Քրիստոսի անպատճառ պիտի աղոթենք բոլոր մեր եղբայրներ եւ քույրերի համար, որոնք դեռ դարձի ճանապարհը չեն անցել, որոնք դեռ չեն հանդիպել Քրիստոսին, որովհետեւ իրենք իրենց հոգում դեռ չեն հանդիպել։ Աղոթենք, որ Աստված օրհնի մեր ազգին, շատացնի ու զորացնի մեր եկեղեցու հետևորդներին, Քրիստոսի հետևորդներին, որովհետև այսօր այս եկեղեցին, հայ առաքելական Սուրբ եկեղեցին, երբ որ ավետարանը կարդում է, վկայով կոչում է մի հատված, թե այսպես եղավ
առաջին հրավերքը Քրիստոսի դեպի Հայաստան։ Լսեցինք ավետարանի վերջում, թե եկան Անդրեասին ասացին, Անդրեասն էլ Փիլիպոսին, թե ահա մարդիկ են եկել արևմուտքից և ուզում են Քրիստոսին տեսնել։ Եվ Քրիստոս դարձավ, լսեց նրանց բերած լուրը և ասեց, ահա եկավ մարդու որդու փառավորվելու պահը։ Սա ինչ զրույց էր։ Սա այն տեսարանն էր, այն պատմությունն է, թե ինչպես հրեաները, որ արդեն դավ էին նյութում Հիսուսի դեմ, ոմանք հետևում էին, ոմանք վախենում էին հետևեին, ոմանք կասկածում էին, հանկարծ հեթանոս մի աշխարհ Քրիստոսին հրավիրում է գա իրենց մոտ։ Եվ մեր հայրերը, երբ որ մեկնաբանությունն ավետարանի այս հատվածի անում են, ասում են, թե դա հայոց Աբգար թագավորի հրավերն էր, որ բերել էին Քրիստոսին, որը իր նամակում ասում էր, թե եթե քեզ այդտեղ դժվար է, եթե քեզ այդտեղ նեղություն է, արիր իմ երկիր և իմ թագավորությանս կեսնել վերցրու և միասին կառավարենք այս երկիրը։ Գիտեք, որ Աբգար թագավորի այդ հրավերքին պատասխան անձեռագործ, եռուկատվորնի սպաս, անձեռագործ պատկերը Քրիստոսի ուղարկվեց Հայաստան։ Քրիստոս կտավը մոտեցրեց իր երեսին և իր պատկերը պատճենահանվեց կտավի վրա։ Եվ այդ անձեռագործ պատկերը ուղարկվեց հայոց թագավորին ի բժշկություն և զորացում նրա հավատքի։ Եվ այսօրվա այդ պատկերը, որ բազմաթիվ եկեղեցիներում ենք կարող ենք տեսնել, ուրեմն առաջին օրինակը մեր հայրից արժանացած պատիվն էր, որ Քրիստոս արժանացրեց մեր ազգին ողորմանով մեր թագավորին։ Թող Տերը զորացնի և օրհնի բոլորիս։ Ամենքից տա Սուրբ Հոգու շնորհները, որպեսզի հավատքով ճշմարտությամբ նրան հետևենք և ամեն պահին ծաղկազարդի այդ անունը լսելով ծաղկազարդվենք, պատրաստ լինենք մեր Տիրոջ առաջ ամենալավը անելու, ամենալավը մատուցելու, որովհետև մարդիկ իրենց լավագույնն էին մատուցում Տիրոջը, ոտքերի առաջ դնելով իրենց հանդերձները, ծաղկած ճյուղերը, որպես թե թագավորի։ Եվ մենք այսօր մեր համեստ մասնակցությամբ եկեղեցու մեր կյանքի մեջ մեր բարինպաստ ենք բերում Տիրոջ ոտքերի առաջ դնելով մեր ծառայությունը, մեր խոնարհությունը և մեր սերը։ Թող Տերը զորացնի բոլորիս, շնորհելով Սուրբ Հոգու շնորհները։ Ամեն։ Օրհնեցիցս Տեր ամենայն ժամ օրհնություն նորայի բերանի։ Օրհնյալ լինեք ձեր շնորհված Սուրբ Հոգով գնանք խաղաղությամբ և մեր Տեր Հիսուս Քրիստոսը լինի մեր, ձեր և բոլորիս հետ։ Ամեն։